Ես Ռիմա Ֆարսյանն եմ, 18 տարեկան Քաղաքաբովյանից, սովորում եմ Հայ-Ռուսական Սլավոնական համալսարանում, Գովազդի ֆակուլտետում, սիրում եմ երգել, 10 տարեկանից հաճախել եմ Աբովյան քաղաքի ակումբ երգարվեստի ստուդիան, զուգահեռ զբաղվում եմ նաև լողով, շատ եմ սիրում լողալ։ Այսօր ինձ հետ եկել են ինձ շատ հարազատ մարդիկ, ովքեր ինձ հետ են եղել միշտ, թե դժվար պահերին, թե ուրախ օրերին, ինչպես եւ այսօր։ Իսկ այսօր դու նրանց կանչել ես որպես քեզ համար դժվար պահ է, թե ուրախ օր։ Երկուսը միասին, եւ դժվար եւ ուրախ։ Ուրախ եւ հաճելի դժվար, ինչ որ չէ։ Ուրախ եւ հաճելի դժվար։ Հիմա ես առաջարկում եմ առանց դժվարությամբ ուրախությամբ ոգևորել Ռիմային եւ ճանապարհել դեպի բեմահարթակ։ Համաձայն եք։ Մասնակիցներին մաղթում եմ հաջողություն, ինքնավստահություն եւ երկար ճանապարհ նախագծում։ Ես չէի կարա չսխմեի, չէի կարա։ Հնարավոր չէ ես այդ երգում չսխմեի։ Շատ լավ ձայնում։ Ես ամենաշատ եմ վախենում այն նրանից, որ չսխմեի։ Բայց առողջ եմ այսօր, չէ՞։ Չէ, չէ, առողջությունը պատմում։ Բայց ելույթից էի վախենում։ Ոչ մի բան ելույթ։ Շատ լավ ձայնում ես։ Շատ լավ ելույթ ես։ Շունչդ տեղը։ Շնորհակալ։ Շունչդ տեղը։ Գիտես ինչ, չէի հուզվում։ Լրիվ տիրում էի սիտուացիային։ Այդ ես շատ եմ սիրում տենց բաներ, շատ եմ սիրում։ Շնորհակալ եմ։ Հայ տարեկան ես։ 18։ 18, ա։ Ես ողջունում եմ, իրոք վատ առողջ վիճակում եք, երկում եք, պրոստը եթե վատ առողջ էիք, վաբշե պեջի գորալ։ Դե ես հասկանում եմ, պրոցես էր էլի, ճղայնություն կար քո մեջ, հենց այս օրը թարս խի ես հիվանդ պիտի լինեմ ու այդ ինչ որ իսերիա կար քո մեջ, բայց Արմենաս հետ զգում էի ռիթմը, գրուվը այդ շատ կարևոր է, պահում էր այդ պուլսացիան, հիմա հասկացա ինչ է, որ մի քիչ ինձ խանգարեց, որ չպտտվեմ, այդ որ իրոք մի քիչ ինչ որ նեմ փախավ մի երկու տեղ, դրա համար կներ էս սենց ուզում էի, բայց արդեն Արմենին հատեսա ու իրոք հետ եղավ, շատ ձեզ շնորհավորում եմ, Արմենը ձեզ կտա ինչ-որ բաներ։ Я очень рада, что ты прошла, очень
Хочу с тобой пообщаться, да, по-дружески просто. Будет мне очень-очень приятно. Видно, что человечек очень позитивный такой. Мне так интересно узнать твой внутренний мир. Я безумно счастлива, что этот потрясающий музыкант, талантливый, он тебя выбрал. Он тебя вылечит. Он сейчас будет тебя лечить, учить. Тебе очень повезло, потому что очень заботливого папу ты нашла сегодня. Ты в очень хороших руках. Рима, շնորհավոր, շնորհավոր. Դու նախագծում ես, շնորհավորում եմ. Ընկերուիներդ այստեղ լացուկոց էին արդեն դրել, բայց վերջին վարկյանին մաեստրոն պտտվեց. Ինչ կատարվեց հետը, առողջացար մի անգամից. Ճիշտն ասած, ամենաշատը վախում էի իմ վատ կատարումից, որովհետև երկար ժամանակ անցավ, ձայնս ամբողջովին նստեց. Ես նույնիսկ ուզում էի փորձել ինչ-որ բանով համոզեի, բայց դա չստացվեց, բայց արդեն մաեստրոն վերջապես պտտվել է. Շնորհակալ եմ շատ.